Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Խոսենք առողջապահության Հայաստանի Հանրապետության առողջապահության հնարավոր արտահանման պոտենցիալի մասին։ Ինչի մասին է խոսքը։ Մենք գիտենք, որ մի քանի ճյուղեր առողջապահական համակարգում այդուամենայնիվ ունեն արտահանում, այսպես ասած, չգիտեմ որքանով ճիշտ է այդ արտահանումը ասել, մեզ այդ կարգը պատմի այդ մասին, բայց այդուամենայնիվ հստակ գիտեմ, որ ատամնաբուժական ծառայությունների համար շատ մեծ թվով մարդիկ դրսից, ոչ միայն հայեր, բայց մեծ հաշվով հայեր գալիս են հենց այդտեղ այդ սպասարկվելու համար ու այդտեղ կարծեմ գին որակ համադրությունն է դերևս լավը ու առասարակ այդ ոլորտը կարծես թե մեզ մոտ այսպես զարգացած է ու իրականում նաև մատչելի։ Մի ամբողջ ճյուղ գոյություն ունի առողջապահական տուրիզմը, որով շատ մարդիկ չեն զբաղվում Հայաստանում, բայց կարծես թե այսպես տենդենսները նկատվում է։ Հիմա Էդգարն էլ մարդկանցից մեկն է, ով ուզում է այնպես անել, որպեսզի առողջապահությունը Հայաստանի ճիշտ ներկայանալի լինի, դերևս առաջին հերթին դրսի հայերի համար, բայց նաև օտար երկրացիների համար, և մարդիկ գան այստեղ հատուկ առողջապահական ծառայություններից օգտվելու համար։ Եվ այսպես սկսենք նրանից, թե ինչու ես դու որոշել զբաղվել դրանով, և իհարկե ներկայացնես այն պոտենցիալը, որ ունի մեզ մոտ առողջապահական համակարգը, արդյոք կա այդ պոտենցիալը ու որ ճյուղերում։ Ես մեկը նշեցի, ատամնաբուժական ծառայությունը, բայց վստահ եմ էլի կլինեն։ Շատ լավ, շնորհակալություն։ Բավականին մի հարցի մեջ մի քանի տարվա ես միանգամից երևի 3 հարց տվեցի, ամբողջ մի բովանդակություններ, սիրով պատասխանեմ։ Եվ իմ ուսումնասիրությունների արդյունքում պետք է ցավով ասեմ, որ Լոս Անջելեսում ապրող հայ համայնքը բավականաչափ տեղեկացված չէ մեր հայ բժիշկների մասին, ինչպես դուք նշեցիք, առաջին տեղում է ատամնաբուժությունը, դա բավականին զարգացած է, ելի չեմ ասի պրոֆեսիոնալ մակարդակի վրա, ամբողջովին այսպես ծանոթներով եւ այլն եւ այլն փորձում են ինչ որ իրար ինֆորմացնել։ Սա իհարկե մեկ մարդու խնդիր չէ, սա թենջան, սա պետական, ուրեմն, գործ է, այսպես ասած, սա պետք է պետականորեն, սա իհա միանշանակ մաքուր բիզնես է, ինչի պետական։ Ոչ, հիմա ես ասեմ, շատ լավ, որ մենք այդպես ենք զրուցելու, ուրեմն ասեմ ինչու, որովհետև այսինքն այստեղ կա այնքան որակ, որ արժի Միացյալ Նահանգներից օվկիանոս կտրել եւ գալ այստեղ, բայց միևնույն ժամանակ ինքը այնքան մաչելի է, որ դու կարող ես նաեւ մի ամբողջ փաթեթից օգտվել, հա, նաեւ միանշանակ Հայաստանում։ Ես պետք է ասեմ, միանշանակ մրցունակ ենք, չեմ ասի բոլոր ոլորտներում ենք մրցունակ, բնականաբար, բայց ունենք բավականաչափ, ուրեմն, ուղություններ, որ ոչ միայն դա ատամնաբուժությունն է, դա պլաստիկ վիրաբուժությունն է, դա սիրտանոթային հիվանդություններն են, դա, չգիտեմ, էնդոկրինոլոգիան է, այսինքն ես շատ մասնագիտական բաներ մաչեցնեմ, բայց մենք շատ ուղություններ ունենք, որտեղ, ասենք, նույն աչքի հետ կապված բոլոր խնդիրները, ասենք, մենք այստեղ շատ լավ, շատ արագ ու բավականին մաչելի եղանակներով ուրեմն լուծվում է, վերջերս ունեի շատ մեծ հանդիպում ունեցա, ուրեմն լավագույն աչքի բժիշկներից մեկի հետ, և բավականաչափ խոսեցինք ու մասնագիտորեն ինձ բացատրեց, թե որքան մրցունակ են իրենք և կարող են ընդունել ուրեմն տուրիստներին։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։